Ուրեմն, люди добрые, երկու օր առաջ իմ լրագրողը զանգահարում է Արտակ Սարգսյանին, ով Քենիայից էր ժամանել Հայաստան հայրենիքը փրկելու համար, չոտը Նիկոլի արբանյակ սուտի ընդդիմադիրները փուռը տվեցին այդ մարդուն ու հիմա այդ մարդը գտնվում է տնային կալանքի մեջ։ Որոշ մարդիկ սենց ծանր են տարել մեր հարցազրույցը, երկու օր է, արյունա որ խմում են ինձանից, թե բա արյանա վտանգավոր են, թե բա արյանա գլուխդ կուտեն, թե բա արյանա իրանք նարկոբարոններ են։ Արա սա դե լավը զզվցրիք, արա։ Նույն այդ ձև էլ դուք խաղացել եք իմ անվան հետ, օրը մեկի սիրուհի սարքել, ինչ ասես իմ հասցեին լսել։ Ես գիտեմ, որ հիմա էլ այդ հարցազրույցից հետո սարքելու եք նարկոբարոնի սիրուհի։ Բայց գո, գիտեմ, վատ մի չի, չէ՞։ Ես էլ իրենց կխնդրեմ իմ նարկոբարոն սիրեկանին, կուղարկի ինձ Սիցիլիա, կնշանակի ինձ որպես մաֆիայի պարագլուխ, դա իմ երազանքն է։ Արա դուք էս ինչքան անասունն եք ու անամոթ։ Իմ մոտ հարց է առաջանում։ Էս ինչի եք այտենց խառնվել իրար։ Էս ինչի եք այդ մարդկանցից այտենց վախենում, հա՞։ Ի դեպ, ասեմ, արդեն ինձ դզում է, դուք ինքներդ ձեզ վառում եք, որ այդ մարդիկ ուժեղ են։ Եվ ի վերջո, կարող է դուք կամ ձեր պապաներն են, արա, ֆինանսավորում իմ լրատվական կայքը, որ ես ձեր թույլտվությամբ հարցազրույց վերցնեմ, թե չվերցնեմ։ Ամոթ ունեցեք, ես այսքան ժամանակ ինձ թույլ տված կամ մտնեմ ձեր գործերի մեջ։ Ուրեմն դուք էլ շատ փոքր մարդիկ եք, որ ձեր քիթը խոթեք իմ գործերի մեջ։ Ես ինքս եմ որոշում ինչ անեմ, որովհետև ես անհատականություն եմ։ Հասկացա՞ք։